Ուրեմն, գյուղացիներ, այսօր մենք պետք է Կարենին գցենք փոսը։ Բայց ինչի՞, ինքը բան էլ չի արել, որ մենք իր ստեղ գցենք փոսը։ Լավ էլ արել է, ինքը ինձ ամենակապ խփում էր, երբ ես իր տան մոտ էի դնում։ Լավ, հասկացանք, բայց ժամը քանի՞սին ենք իրան գցելու փոսը։ Երեկոյան, երբ ինքը լինի ֆերմաները հավաքելու իրան կամ էլ դուրսը ֆռալու։ Լավ, հասկացանք։ Օ, ես ինչ լավ քնեցի, հələ տենանք դուսը առավոտը բացվեր ա, հենց առավոտը արդեն բացվեր ա։ Բարև և բարի գալուստ իմ նոր վիդեո, ժողովուրդ ջան, այսօր ես խաղում եմ Minecraft, ինչպես միշտ, էյթանք վերցնենք մեր մադիկան, ժողովուրդ ջան, ու էյթանք աշխատելու, ահա, ստեղով էթանք, Ով որ չգիտե, ես արդեն ունեմ էն մի կողմը, այս իմ ագարոտների հետևը էլի ագարոտ, դրանք էլ ենք հավաքելու։ Սենց դե, սենց դե, ահա, դες գազարն էլ վերցնենք, ժողովուրդ ջան, դնենք ստե, հավաքենք էս, ստե, ահա, դնենք, սենց, ստե, հիմա իթենք էս մեկը հավաքենք, կոշտը մեղուկ ա, զգուշ լինենք, ահա, ստե, եկես ինչ ա ցանած, էլի են գյուղացին ա սխալ ցանը։ Ոնց հիմա կարտոշկե կդնենք։ Էսիկ ստե, էսիկ ստե, էստե, ահա, էս կողմը պրծանք, ահա, ահա, իսկ դուք չմոռանաք բաժանորդագրվել իմ ալիքին ու դնեք լայքեր։ Ինչ բագ ա։ Ահա, սրանք նորից հավաքում ենք։ Ահա։ Ահա։ Հիմա օրը արդեն անձրև ա գալի, սրանք շուտ շարենք ու էթանք։ Ահա, արդեն պրծանք ու շուտ էթանք, որտեվ ուժեղ անձրև ա գալի։ Ու տեղը խառնեցի, ժողովուրդ, ոնց որ շատ վաղ չէինք հավաքել, դրա համար կոյծակ արդեն շուտ պիտի էթանք։ Ահա։ Էլանք։ Ժողովուրդ, տեղը խառնեցի, խառնվա իրար, որ էս անձրևը կոյծակը եկավ, համարյա ընկնում էս լավ պրծանք, հիմա եթում ենք տունը, էս կողմին էր։ Ահա։ Գալիս ենք։ Բարև, գյուղացիներ։ Բարև։ Եկանք մտնենք տուն, դուռն էլ չենք փակել, փակենք ու հաջորդ օրը տենենք ինչ պետք է անենք։ Սրանք դնենք ստե։ Ու արդեն պառկենք քնելու։ Ժողովուրդ ջան, այսօր քնից շուտ եմ զարթնել, ուզում եմ ելնենք ֆռանք, ավելի շուտ մի քիչ համակարգչով խաղանք, նոր, էս ինչ էր, մի անգամից խփեցի համակարգչին, բայց լավ, կանեք ելնենք մի հատ լվացվենք, ահա, սենց լավ լվացվենք, հետո սրբվենք, այս սնդուկը մի անգամից բացեցի, հիմա ելնենք դուրս, լավ, կոմպի հավեսը փախավ, ելնենք ֆռալու, ճիշտ ա, ուշ ա, բայց մենք կլնենք։ Օխ, Էս ինչ էր գլուխս։ Օխ, էս ոնց ա գլուխս ցավում։ Էս որտե՞մ եմ։ Էս փոսի մեջ եմ։ Էս որտե՞մ եմ։ Գյուղացիներ, օգնեք, գյուղացիներ, օգնեք։ Ժողովուրդ ջան, էս որտե՞մ եմ, էս ով անձ է գցե։ Մի քիչ վաղտ առաջ, աշուտ երևի մի օր առաջ, որտեւ առավոտ չէր այդ վաղտ, կամ մի քանի ժամ առաջ գլուխս ինչ-որ ոնց որ մեկը խփեց, ու էլ դրանից հետո չգիտեմ։ Էս ով ա ինձ իստե գցե։ Մենք ենք գցե։ Ինչի՞ եք գցե, գյուղացիներ, ինձ իստե։ Որովհետև ինձ են ասացել։ Որովհետև ամեն անգամ, երբ որ ես քո տան դեմ էի լինում, դու ինձ խփում էիր։ Գյուղացի, լավ էլ չի կրկնվի, կներես էլի, կներես, էլ ձեզ բան չեմ անի, մենակ ինձ իստուց հանեք։ Լավ, ներում եմ, բայց մյուս անգամ չկրկնվի։ Մերսի, գյուղացի։ Գյուղացիներ, մերսի, որ ինձի դուրս հանիք էդ տեղից։ Չարժի, չարժի, բայց մյուս անգամ հանկարծ էլի չխփես։ Լավ, գյուղացի, ուղղակի որ հատենում եմ, մի քիչ ներվայնանում էի, որտեւ իմ տունն էր էդի, բայց լավ, ես էլ այդպես բան չեմ անի։ Հա, ոչինչ։ Դե գյուղացիներ, ես էլ եմ մի քիչ ավտո քշեմ։ Ժողովուրդ ջան, էլ եմ մի քիչ ավտոս քշեմ, լիքը վաղ ոնց որ չեմ քշել էլի։ Նստենք։ Քշենք, սենց։ Քշում ենք ստուց։ Արի գիտանք ընդուց, արագ գանք, որպես զգուշ լինենք, այդ գյուղացիներին չգցենք տակը, ու ստուց հիմա արագ քշելով իթանք։ Գնաց, ճարհիկ անենք ստե։ Օխ, էս ինչ էր լավ ավտոս։ Օխ, արա, էս ինչ էր լավ ավտոս։ Օй։ Կարեն, էդ ինչ եղավ։ Գյուղացիներ, ուժեղ ավտոն խփեցի պատին։